Ռուսական հոպը Կուրսկի սահմանամերջ շրջանում ուկրաինական հրթիռ է խոցել։ Կուրսկի նահանգապետի խոսքով կեսօրին է Ուկրաինայի զինուժը փորձել հարվածել շրջանին, սակայն պաշտպանությունը լավ է աշխատել։ Ռուս-ուկրաինական ռազմաճակատում իրավիճակի փոփոխություն առայժմ չի նկատվում։ Ռուսաստանի տարածքներ խուժած ուկրաինական բանակի զինծառայողների ու տեխնիկայի ոչնչացման գործողությունները շարունակում է Դաշնության բանակը։ Իսկ Դոնբասում և Զապորոժիայում նոր տարածքներ վերահսկելու մասին են հայտնում։ Ուկրաինական կողմը իրանական զենքերի անուններ է տալիս, որոնցով Ռուսաստանի բանակը ռմբակոծում է Ուկրաինայի բնակավայրերը։ Ուկրաինայի արտգործնախարարությունը խորը մտահոգություն է հայտնել, որ Իրանը բալիստիկ հրթիռների նոր խմբականակ է պատրաստվում տալ ռուսական կողմին և կոչ է արել աշխարհին մեծացնել ճնշումը Իրանի և Ռուսաստանի վրա։ Wall Street Journal-ն էր գրել, որ Իրանը Ռուսաստան է ուղարկել փոքր հեռահարության բալիստիկ հրթիռներ։ Իսկ Միացյալ Նահանգները կարծես մտադիր չէ թույլատրել Կիևին ամերիկյան հեռահար զենքեր օգտագործել Ռուսաստանի խորքերում հարվածներ հասցնելու համար, չնայած Զելենսկիի բազմաթիվ խնդրանքներին։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը կարծում է, որ ցանկալի թիրախները խոցելու համար Ուկրաինան ունի բավարար միջոցներ, որոնք ավելի հեռուն են հարվածում, քան այն, ինչը պահանջում է Զելենսկին։ Կարծում եմ, Ուկրաինան ունի բավարար միջոցներ իր առջև դրված խնդիրը թիրախների հարցը լուծելու համար, ու այդ միջոցները շատ ավելի հեռուն են հարվածում, քան անգամ Storm Shadow-ն։ Ուկրաինայի նախագահի խոսքով դաշնակիցները հեռահար զենքերը Ռուսաստանի տարածքում կիրառելու թույլտվություն չեն տալիս, քանի որ վախենում են, որ դրանցով իրենք կհարվածեն Մոսկվայի սրտին։ Զելենսկին ափսոսում է, որ չեն կարող հարվածել Կրեմլին, քանի որ այդ զենքերը 200 կիլոմետր հեռահարության են։ Գուցե Ռուսաստանի տարածք Կուրսկ և Բելգորոդ ներխուժելով էր Զելենսկին փորձում կրճատել ուկրաինական հրթիռների և Կրեմլի միջև հեռավորությունը։ Այդ ներխուժումը մակում Ռուսաստանի մշտական ներկայացուցչի տեղակալը արևմուտքին հակամարտության մեջ ներքաշելու փորձ է անվանում։ Զելենսկիի արկածախնդրությունը Կուրսկում մեկ նպատակ ուներ՝ փորձել ԱՄՆ-ին ու ՆԱՏՕ-ին ներքաշել Ռուսաստանի հետ ուղիղ հակամարտության մեջ։ Նա այլ տարբերակ չուներ, որովհետև ակնհայտ է, որ պարտվում է Մարտի դաշտում տարածքները կորցնում ու այդ ներխուժմամբ ուզում էր ցույց տալ, թե հնարավոր է Ռուսաստանի հետ այդ լեզվով խոսել, հարվածել ռուսական տարածքներին։ Ես հույս ունեմ, որ մեր արևմտյան գործընկերները առաջին հերթին Վաշինգտոն է, այնքան խելացի գտնվեն, որ չեն ընկնի Ուկրաինայի հուսահատ և ժամկետ անց նախագահի ծուղակը։ Ըստ Պոլյանսկիի, Զելենսկին սխալ հաշվարկ է արել, կարծելով, որ Կուրսկը պաշտպանելու համար Ռուսաստանը պահեստազորը դուրս կբերի Դոնբասից։ Չնայած Վաշինգտոնը չի կատարում հեռահար զենքեր ստանալու Զելենսկիի խնդրանքը, բայց Ուկրաինային անպաշտպան չի թողնում։ 250 միլիոն դոլարի աջակցություն է տալիս հակաօդային պաշտպանության, զրահատեխնիկա, հակատանկային զենք և զինամթերք ձեռք բերելու համար։ Թերեզա Գադաևչյան, Հայլուշ։